Միամիտ մատս կպավ, անջատվեց տեսանյութը, երկու մասով եմ տեղադրելու, որովհետև ժամանակ չունեմ կամ և կարողանամ մոնտաժ անել, կպցնել վիդեոները իրար, այդպես։ Լավ, ուրեմն, այսպիսի բոթասներ։ Թեյնիկը տեսաք արդեն։ Այնուհետև սա ինչ եմ պատվիրել, չեմ էլ հիշում։ Ինչ է սա։ Ա, շալվարը։ Ոնց որ թե որակն է լավն է։ Բայց կարերը, ինչպես միշտ, լավը չի։ Այստեղ խուճուճանում է ոտքի մասը։ Այսպիսի տաբատ, տրիկոյա նման։ Պիտի փորձեմ, որ հասկանամ լավն ու վատը։ Ոնց որ մի քիչ մեծ է։ Այսպես, հաջորդը։ Այսպիսի դեմքի կոռեկտոր։ Մկրատ կար։ Իմիջիայլոց, այս Թեմոյում, այս վերջերս այդ նվերների ցանկը չկա, այդ որ գրում էինք discount 3 հատ 7, դա չի գործում, նոր կայք բացեցի, դրա դեպքում է չի գործում, այդ discount 777-ը ահագին օգտակար էր լինում։ Ոչ բոլոր ապրանքներն էր կես գնով բերում, բայց մեկ-մեկ հանդիպում էր լավ ապրանքներ, որ իրոք զեղչ էր անում։ Այնպես որ, սրանք ինչ պատվիրել են, բոլորն էլ թանկ են պատվիրել, ոչ մի տենց նորմալ սկիդկայով բաներ չկար մեջը։ Մի ամսից ավել է սպասում էի սկիդկա լինի, նոր պատվիրեմ, հասկացա, որ սկիդկա չի լինելու։ 06 համար այսպիսի կոնտուր, մուգ կոնտուր։ Հուսով եմ գույնը քսազի։ 06-ից մուգ չկար, բայց չէ, շատ բաց է։ Այս նույնիսկ պատվիրել էի, вообще ուրիշ հոտ ունի, ուրիշ տեքստուրա ունի ու մուգ է։ Սա вообще բաց է, հոտը ուրիշ է։ Նույն ապրանքը։ Այս առաջի դեպքը չի արդեն։ Կոսմետիկաները իրանք անընդհատ փոխում են։ Սանից դժգոհ եմ, սա կոնտուր չի, կարա հանդիսանա։ Հաջորդը։ Այս, ինչքան հիշում եմ, բլեսկ է։ Ոնց որ թե նաև բացված ա եղել ինչ-որ մեկի կողմից։ Սենց պուճուրիկ։ Օ։ Ինչից թափվում ա։ Որ չեմ տա ձեռք բերեք, նախ մեջից ամբողջությամբ թափվում ա, չես կարողանում իրեն բացես, նայես, օգտագործես հանգիստ։ Երկրորդը փորձեցի, տեքստուրան շատ ջրիկ ա, գույնն էլ այն չի։ Այսինքն այն объём հաղորդող գլոսներից չի, ավելի շատ վազելին գնացող ա։ Հետևաբար, տեքստուրան ինձ դուրս չեկավ, նաև մեջից ամբողջությամբ դուրս ա գալիս, անհարմար ա իրան օգտագործելը։ Սա խորհուրդ չեմ տա ձեռք բերեք։ Էս էսպես։ Այստեղ ունենք, այստեղ ինչ ունենք։ Հա, էս բանը։ Էս շատ կարևոր մի բան ա։ Ինձ պետք էր 05 համարը, 05 համար ինչքան ժամանակ ա չկար, նայլի չի, ստիպված Երեքը պատվիրեցի փորձարկելու համար, սրա 5-ը ունեցել եմ, շատ սիրուն ա լինում վիդեոներ նկարահանելուց։ Ինքը բան ա, жидкий ռումյանը, բայց ոնց տեսնում եք, սրա գույնը անգամ բաց ա, որ սա ռումյանը չի գնա որպես ռումյանը, հետևաբար պիգմենտն էլ են թուլացրել, յուղոտացրել են, այս վերջինները լավը չէր, ամենասկզբից երբ որ ես պատվիրել էի, լավն էր, դրա համար հիմա էլ խորհուրդ չեմ կարող տալ, ոնց որ են կոնտուրներ, կոսմետիկան իրանք մեկ լավ որակ են անում, հետո փչացնում են։ Սրա պիգմենտը շատ լավն էր, բայց հիմա փչացրել են, ինքը անիմաստ յուղոտ ա և իրա գործողությունը չի անում, այսինքն դեմքի վրա իրա գույնը չի հաղորդում։ Սխալ ընտրված գույն, անգամ 5-ն ա զորով էս վերջինները դեմքի վրա նստում, որովհետև շատ յուղոտ ա, պիգմենտ չունի։ Մի խոսքով, սա էլ խորհուրդ չեմ տա։ Մենակ ես չեմ հասկանում, այդ քանի կոսմետիկան որ սարքում են իրանք։ Ոնց են էլի բան անում, ամեն անգամ տարբեր տեքստուրա։ Ես է բացը մի անում ձեզ։ Սա էլ դեմքի սերում ա, դեմքի սիճուկ։ Հուսամ գոնե սա լավը կլինի։ Շրթներկը լավը չէր, կոնտուրը, ընդհանրապես դա կոնտուր չի կարող դեմքը անել, այնտեղ էլ ինչ ունեինք, блеск բանը, жидкий, այդ անունն ինչ ա, այս բացը մի անում։ Սա էլ բան ա, жидкий, այնքան հոգնած եմ, չեմ կարող բառեր ասեմ։ Մի խոսքով սերում ա, ինքը բան ա, այդ անունն ինչ ա, անունն ինչ ա, սիճուկ։ Օ, այս ինչ անուշ հոտ ունի, շատ անուշ հոտ ունի։ Դիզայնը գնահատում եմ 10-ից 10, հոտը գնահատում եմ 10-ից 10, գույնը գնահատում եմ 10-ից 10, մնում ա իրա պրոդուկտը լավը լինի։ Էս էլ էսպես։ Պիպետկան շատ հարմար ա, էս շատ հեշտ ա աշխատում, օրինակ էս Estée Lauder-ը, որ լյուքս ա, շատ պրիմիտիվ են սարքել, շատ պինդ ա, ձիգ, շատ անհարմար ա, սա շատ լավ ա, շատ լավն ա, այո։ Էս էլ էսպես, իմ ծանոթներն էսքան էր, երկու մասով կտեղադրեմ YouTube-ում իրար հետևից, որովհետև անկեղծ ժամանակ չունեմ աշխատանքի հետ կապված մոնտաժ անելու, միամիտ ընդհատվեց, դրա համար առաջի ու երկրորդ մաս կտեղադրեմ։